Հարավարական շարժումների դեմ հարցը բարձրացնում են մեկ ազգ կուսակցությունը Հայաստանի ազգայնական միությունը հայ առաքելական եկեղեցին։ Նրանք պատրաստվում են հետևյալ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ՝ ստեղծի ազգային անվտանգության ծառայության կից հատուկ հանձնաժողով, որը կվերահսկի և կստուգի մեր երկրում գործող կրոնական կազմակերպությունների գործունեությունը։ Արդյոք այն ներդաշնակ է մեր սահմանադրությանը։ Եթե Հայաստանում պայքարեն բոլորը, հոգևոր դաշտը կմաքրվի, ասում է մեկ ազգ կուսակցության առաջնորդը, բայց պայքարողները այն կառույցներն են, որոնք չեն փայլում ֆինանսական ռեսուրսներով, մինչդեռ շատ կուսակցություններ կան, որոնք բավականին լուրջ փողեր ունեն, բայց այս ոլորտում չեն ներդնում, քանի որ նախընտրական կամպանիա այստեղ չկա, դիվիդենդներ էլ չկան։ Մենք այդ աղանդավորներին միամիտ մոլորվածներ ենք համարում, նրանք մեր հոտի անդամներն են, ուղղակի մոլորվել են, ասում է աղանդագետ Տեր Ղևոնդ Քահանան։ Բոլոր դեպքերում ինչ պայքար է տարվում, որպեսզի այդ միամիտները վերադառնան ընտանիք։ Հիմա այսօր իրանք մի ճակատ արդեն ունեն, ճիշտ է։ Իրանք ձգտում իրան շարքերի ինտեգրան, ճիշտ է։ Մենք թիկունքի ցստության երկրորդ ճակատն ենք բաց իրանց դեմ։ Այսինքն պարտիզանական ոգևոր պատերազմ ենք սկսել իրանց դեմ։ Իրանք արդեն երկու ճակատում են հայտնվել։ Նույնիսկ մեծ բանակները ընդհանուր գեոքաղաքական ասպարեզում չեն դիմանում։